Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ, ուղիղ եթերում Նոյա Տապանն է Երևանից։ Հիշեցնեմ, որ ուղիղ եթերի ընթացքում կարող եք զանգահարել ամերիկյան 818 967 5321 եւ հայաստանյան 060 35 11 31 հեռախոսահամարներով հարցեր ուղղել մեր տաղավարում գտնվող հյուրին։ Այսօր Նոյա Տապանի տաղավարում հյուրընկալել եմ Քրիստոնեական ժողովրդավարական կուսակցության նախագահ Լևոն Շիրինյանին։ Մեր հետևորդներին հիշեցնեմ, որ Նոյան Տապանի ուղիղ եթերները կարող եք հետևել Նոյան Տապանի Պատրիոնում, Facebook-յան եւ YouTube-յան էջերում։ Բարև ձեզ, պարոն Շիրինյան, շնորհակալ եմ Նոյան Տապանի հրավերը ընդունելու համար։ Պարոն Շիրինյան, երևի թե սկսենք Աբու Դաբիից, արդեն Նիկոլ Փաշինյանը վարչապետը տեսանյութ էր հրապարակել, որ այնտեղ հանդիպել է Ադրբեջանի նախագահ Ալիևի հետ։ Մի խոսքով, այս մրցանակաբաշխության հետ կապված ձեր տեսակետը ինչպիսին է։ Այսպես է բնութագրվում, որոշ փորձագետներ նշում են, որ այսպես ասած զոհը եւ ագրեսորը միևնույն հարթության վրա են ներկայացվում միջազգային հարթակներում եւ դա մեզ ինչ է տալու։ Գիտեք ինչ կա, ես երբ որ նման այս գործընթացի վերաբերյալ հարց է լինում եւ ինքս եմ ուզում հասկանամ, բնական է, ես հիշում եմ համեմատության համար, որպեսզի ճշգրիտ լինի էլի իմ եզրակացությունը, հետպատերազմյան Գերմանիայի եւ Սովետական Միության փոխհարաբերությունը։ Այնտեղ եղել էր բոլորովին ուրիշ բան չէ։ Գերմանիան մասնատվել էր, ջախջախվել էր, իրենց մեղքով թե պարզ է, բայց եղել էր որպես արդյունք եւ այլն։ Հիմա մարդիկ ինչ մտածեցին, ես բոլոր աշխարհով մեկ եմ ասում եւ ես փորձելու եմ, պարտադրել եմ, որ քաղաքականությունը բարձրանա հայ իրականության մեջ, լայն աշխարհայացքային հիմքերի վրա, որովհետև խորքային նայել որակով, որպես նաև պրոգնոզներ կարողանանք անել եւ այն առարկայական այդ հարցերից զերծ մնանք, դե գիտենք հիմա։ Ուրեմն Ադենաուերը որդեգրեց մի քաղաքականություն, որը շատերին դուր չէր գալիս, շատ։ Գերմանիայում ուներ հսկայական ընդդիմադիրներ, որովհետև նա ԽՍՀՄ առաջարկում էր Ստալինը կոնկրետ, որ GDR-ը, նախկին GDH-ն, Արևելյան Գերմանիան էլ միացվի երեք զոնաներին, ֆեդերատիվ Գերմանիային, նա կատեգորիկ դեմ էր։ Գիտեր ինչի համար է Ռուսաստանը ուզում, որպեսզի նա էլ կառավարի եւ նման բաներ։ Եւ իրենք ջախջախված մասն էին, էլի, դա բանը չէ, այն էլ ոտ։ Եւ ինչ եղավ, առանց ներվեր ուտելու, առանց կարողացավ պարտադրել քաղաքականություն, քաղաքականություն, որի արդյունքը ՔԴՄ էր, դա, այդ ասեմ, որտեղ ինձ համար շատ ընկալելի է քրիստոնյա դեմոկրատական կուսակցություններ, ուրիշը չէր։ Նույնն է, ինչ որ ես պարամետրերով մեր ժողովրդին եմ առաջարկում եւ ինչ որտեղ պարտադրելու եմ, էլի, որովհետեւ հետո կտեսնեմ, որ դա ճիշտ է։ Դեմ էր, ինչ էր եղել, եղել էր շատ-շատ բաներ, գիտեք, էլ արևմտյան հատվածից էր Գերմանիայի տարածք տրվել, արևելյանը, այնտեղ Լեհաստան է առաջացել, էլ Կալինինգրադ մարզը, որը բանն էր, Պրուսիան էր, Գերմանիայի, այսինքն միլիտարիզմի սիրտը, Քյոնիգսբերգը, Կալինինգրադը, որտեղ Կանտի փիլիսոփայությունն էր եւ այլն, եւ ես էլ, ես Իզվեստիայի թերթի տվյալներով եմ ասում, չնայած Facebook-ում լիքն է, բայց նրանով։ Եւ երևի Արևելյան Պրուսիայում էլ չէր մնացել գերմանուհի, որը վերջը ինչ որ սովետական բանակի հատուկ հրամանով եւ այլն, նման բան, հիմա կհրաժարվեմ, բայց ինչ արեցին, իրենք կանգնած էին մի իրողության առաջ, որ պիտի Գերմանիան վերականգնվեր։ Համաշխարհային քաղաքականությունը փոխվել էր, գերմանացիները շատ արագ Ադենաուերը դաշնակիցներ գտավ, նույնիսկ Ֆրանսիան Դե Գոլի հետ, դա շատ հայտնի բան է, Դե Գոլի հետ հանդիպումը, որովհետև իրենք էին արձակվել նրանք։ Եվ այսպես շարունակ։ Եվ ամերիկացիները, մեր զուգահեռները շատ կան, Մարշալի պլանով դոլարի հոսքն էին կազմակերպել եւ աջակցություն էին առաջարկում եւ այլն։ Հիմա Ամերիկան մեզ այն թողենք դա Աբու Դաբին, առաջարկել է TRIPP-ի ուղի եւ պարզ է, որ տեխնոլոգիաների հոսք ըստ էության դոլարի հոսք է լինելու, այսինքն այնքանով, որքանով։ Հիմա ինչ ասենք, այս պայմաններում, եթե գերմանացիներն էլ գիշեր ցերեկ քննարկեին, անընդհատ փորձագետները, փորձանքագետները, քաղաքագետներ, որոնք կրթության հետ եւ մեր ժողովրդի պատմության հետ առնչություն չունեն, եւ պարտադիր չի, որ զգացմունքի վրա լինենք։ Իհարկե զգացմունքը խեղդելը շատ դժվար է, բայց եւ այլն։ Եւ գտան ճանապարհը 91 թվին էր, չէ՞, Բեռլինի պատը փլվեց եւ գերմանյաները վերամիավորվեցին, են էլ ինչ Ռուսաստանն էլ չկա, մինչև հիմա ճգնաժամ է, Ռուսաստանը այս ճգնաժամից չի կարող դուրս գալ։ Այդ որ չի գալիս, Ուկրաինային լավ չեն օգնում, ոչ թե իրենն են։ Հիմա այս բաները կան, դրա համար ինչ եմ ուզում ասել, մենք պիտի գտնենք լուծման ճանապարհներ, ոչ թե անընդհատ քրքրենք այդ բաները, այսինքն եթե նույն հանգստյան վրա տեսնում ենք այդ վերլուծել, գտնել տենդենսները եւ համազգային համախմբով հասկանալով վիշտը նաև պահելով մեջը, որտեղ վիշտ կա։ Գերմանիան վիշտ չուներ, ուներ։ Հիմա մի բան եմ ուզում կրկնեմ։ Ես ժամանակին վստահ եմ դուք շատ կհիշեք։ 16 թվականի հոկտեմբերին, երբ որ մեր ուղղաթիռը խոցվեց, հարցազրույց եմ տվել, հոկտեմբերին է եղել, Թեքեյան մշակութային կենտրոնում, մենակ ես չեմ եղել, եղել է երջանկահիշատակ Շիրխանյանը, Վաղարշակ Հարությունյանը, եթե հիմա կհիշի եւ կհաստատի, եւ մեզ շատ սիրելի Կամանդոսը, ես եմ եղել քաղաքագետ, երբ ես հայտարարել եմ, որ Արցախյան հարցի խաղաղ զարգացման շրջանը այլևս ավարտվեց, կյանքը փոխվեց, հիմքերը փոխվեցին, հիմա պիտի ուրիշ բան ասվի, որ նույնիսկ հետո որ զրույց եղավ, բանն ասեց, մեր Շիրխանյանը սուրճ էինք խմում, մարդ եղել էլի, դրա համար գաղտնիք չի որ ասում եմ, ասեց գեներալները հավաքվել են, խաղաղությունից են խոսում, քաղաքագետը մեզ ասում է պատերազմի պատրաստվեք, որովհետև ընտրությունը մերը չէր։ Հիմա էլ ընտրությունը մերը չի շատ բաներում։ Հետո երկրորդ մասն ասեմ, ես հայտնի է, որ տարիներ շարունակ հետազոտական աշխատանք անելով եւ այլն եւ այլն եկա եզրակացության, որ Քուրարաքսյան Հայաստանը պիտի գերագույն ջանքերով, ջիգերով ստեղծվի, այլապես լաւ չի լինելու, չերկարացնեմ։ Կամ ասում է Եվլախի հարցը պիտի որպես կոմունիկացիոն կենտրոն եւ այլն խփվի եւ այլն։ Այն ժամանակ ասում էին, հիմա չենք արել, ստացել ենք այն ինչ որ կա։ Հիմա այս պայմաններում պիտի կարողանանք այս համաշխարհային այն էլ շատ խառը ժամանակներում, երբ դուք տեսնում եք Թրամփը մի բան է ասում, հաջորդ օրը մի այլ բան է անում, Պուտինը խոստանում է, ոչ իր ժողովրդի համար է անում, ոչ դիմացինի համար է անում, եւ նաեւ Պուտինը կազմակերպեց Հայաստանի պոտենցիալի ջախջախում, ոչ միայն Արցախի, մեր պոտենցիալը ուզեցին լրիվ ոչնչացնել, որպեսզի բան չլինի, բայց մենք այդ վիճակները հաղթահարել ենք, հիմա դժվարին գործընթաց է գնում։ Դիմացինը ով է, ով չի, հիմա ես մի դրվագ ասեմ, հա, եւ գերիներ ունեին։ Գերմանացիները միլիոններով գերի ունեին Սովետական Միությունում։ 55 թվին է գերիների վերջին խմբաքանակը, այդպես եթե վիրավորական չի վերադարձվել, եւ այսպես բանում հանդիպում են, Մոսկվայում հանդիպում են Ադենաուերը եւ Մոլոտովը։ Մոլոտովը, որը այդ Ռիբենտրոպ Մոլոտով պայմանագիր, այսինքն Հիտլեր Ստալին պայմանագիրը ինքն էր ստորագրել, եւ այնտեղ Մոլոտով իրեն թույլ է տալիս, ֆաշիստը ասում թե ինչ բան են, ավելի շուտ նեղում է Ադենաուերին։ Նա էլ նայում, ասում է, գիտեք ինչ կա, ես նա նախ դե նա Հիտլերի ժամանակ նայում նեղվել էր բան եւ այլն, էլի։ Ինչ է ասում, կարծեմ նստել էլ է մի որոշ ժամանակ, ասում է, լսի, եղբայր, թե պարոն, ասում է, այդ քո ձեռը Հիտլերի ձեռն է սեղմել։ Ես Հիտլերի ձեռից նստել եմ։ Հիմա ով է ֆաշիստ, ես է ուզում ասի, դու, թե ես։ Ես Գերմանիա եւ կարողանում եմ այդտեղ խոսել եւ գերիների, իսկ տեսեք 45-ը վերջացել է, 55 թիվը գերիների վերջին եւ այս եւ տնտեսական։ Հետո ինչ եղավ, Սովետը հիշեցնեմ, 2410 մեքենա կար, հիշում եք, Պաբեդա մեքենա կար, Մոսկվիչը։ Այդ բոլորը գերմանական մոդելներ են, հո ռուսական մեքենաներ չեն, սովետական, չէ։ Տնտեսական լայն համագործակցություն, մինչև որ ամեն իր ճանապարհով գնաց, եւ Գերմանիան վերջին հաշվով հաղթեց, այդպես է թե չէ, հեռանկարի մեջ։ Հիմա մեզ հեռանկարի քաղաքականություն է պետք, որովհետև պարտվել ենք։ Հիմա ընդունում են թե չէ, Քուրարաքսի համար ջանքեր թափեք, հաստատ էսպես չէ լինի, 100%։ Եւ լախը խփեիք, էսպես չէ լինի։ Ես ողջունելը տոնական խոսք է, չէ, ողջունելու հարց, ես կարծում եմ, որ Հայաստանի իշխանություններ այսօր, նաև նրանք, ովքեր որ բաներ չեն որոնում, էլի, ինտրիգաներ չեն որոնում, այլ ուզում են, որ մեր պետությունը մնա եւ այլն, նրանք նաև ճիշտ ճանապարհով են գնում։ Բայց դա փշոտ ճանապարհ է, որովհետեւ մենք այն պոտենցիալը չունենք, եւ ով չի հիշում, հիմա ասենք, ինչի վարչապետը չգիտի արևելքում ադրբեջանցիներ են, հա, արևմուտքում թուրքեր են, դե, այսինքն հայի համար էսի մի քիչ հյուսիսում ովքեր են, հարավում ովքեր են եւ այլն։ Բայց հիմա քաղաքականությունը, Ռուբեն Տեր-Մինասյանն ասում էր, ով որ զգացմունքի վրա է հասկանում, Դաշնակցության երևելիներից է, նա քաղաքականության հետ գործ չունի, ասում է, սա խաղ ու պարի տեղ չի, այլ ներվերը, այսպես ասած, ինչ որ ես փորձում եմ անեմ, որովհետև մեր պետականությունը դուրս է եկել, եթե մենք հաջողեցնենք այդ Դուբայով, Ժնևով, Դավոսով թրիփի ու այդ ուղին որպես տեխնոլոգիաներ ինչ որ խոստացված է, որը գնում է որպես ուրեմն բաներ, այդ կիսահաղորդիչներ, սեփական հումքի վրա արտադրություն կազմակերպել եւ այլն, կարծում եմ, որ մենք այս վիճակից դուրս կգանք։ Հիմա Մուսոլինիից մի բան ասեմ, էլ հետաքրքիր է, որտեղ սրանք քաղաքականության գիտակներ են, ինչ էր ասում, այլ ասում էր, գիտեք, ասում էր, նույնն է բանը, ասում է, պայմանագրերը հավերժական բաներ չեն, պայմանագրերը ուժի բաղադրիչի, անցած ժամին էլ ասեց, հզորությունների բաղադրիչի վրա է։ Վերանում է մի հզորություն, վերանում է քաղաքականություն, չի աշխատում միջազգային իրավունքը, միջազգային դրա վրա։ Հիմա նույնը Ռուսաստանն է։ Ռուսաստանում գնացին այդ ամբիցիաների հետևից, որ ասեմ մենք ռուսկի միր ենք ստեղծելու, որի մասին Պուտինը հայտարարեց 7 թվականի փետրվարի 12-ին Մյունխենի համաշխարհային, ուրեմն այդ գլոբալ քաղաքականության անվտանգության խորհրդաժողովում, փաստորեն ռուսկի միր, այսինքն թողեք, ես ինչ ուզում եմ անեմ, ինքը նույնիսկ քարտեզի վրա Դանուբ եւ այլն ցույց տալիս։ Կար չէ, ասում էր Ռուսաստանը սահմաններ չունի։ Հիմա ոնց չունի, ընկել է փոսը, չի կարողանում դուրս գալ։ Այդ որ ինչ է լինում, այդ հաղորդագրություններում նայեցեք ինչ է։ Ուկրաինայի քաղաքացիական բնակչությունը եւ ենթակառույցներն են ավերվում, հո բանակը չի շարժվում։ Այդ մեռան բանի շուրջը ինչ էր, Կուբրյանսկի շուրջ պտտվելով, հասկանում եք ոնց է։ Եթե ինքն էլ լիներ Պուտինը ավելի իրատես, չհավատար դուգիններին եւ դրանցով քաղաքականություն չվարեր, Արցախը մնացել էր հաստատ, այն ժամանակ չէր ասի, որ դա Ադրբեջանի տարածք է, եւ նման բաներ էլի, բայց մեր ուժի բանը չէր եւ ինքը գնաց, ինչ արեց, որոշեցին կայսրությունը վերականգնել, ընկան անդունդը։ Հիմա ոնց են դուրս գալու, դժվար է ասել։ Հիմա ինչ է անում Թրամփը։ Թրամփը այն մեկ տարածում են ինչ որ գործակալ բան, անհեթեթ բաներ են։ Հարցը ինչի մեջ է։ Ամերիկացիները անակոնդայի ստրատեգիա են իրականացնում Ռուսաստանի հետ եւ նրա հարաբերությամբ։ Աննακամ են անում, դանդաղ, հո նրանք եւ այսպես ինչ եմ ուզում ասել, այստեղից է Դուբայ, հանդիպումներ եւ այլն։ Էս է իրականությունը։ Իրականությունը դա է եւ կա նաեւ հետընթացը։ Այս իշխանությունը այսօրվա, չէ, ընտրություններում ստացել է ձայն եւ վերջացավ։ Այս բազարը մինչեւ երբ պիտի վերջանա։ Ուրեմն հաջորդին էսը կարող են նորմալ ընտրություններում եթե գալու են, թող գան, ովքեր որ համաձայն չեն, նոր քաղաքականություն առաջարկեն։ Հասկանում եք ոնց է, հա, եւ նման բաներ։ Կարծում եմ, որ մենք ճիշտ ճանապարհի վրա ենք, չնայած հիմա շատ մոդա է, հիմա ճիշտ ընտրություններ պիտի հայես, էս անես, էն անես, որ տոկոսները թռնի եւ որոշ տգետներն Facebook-ի թվերի վրա սկսեն բաներ անել, էլի, որ այդ ժողովրդի բաներ, դա հա, իր ձևով թվեր է կեղծում, էլի։ Այսինքն փողը տալիս են, Facebook-ը նայում են, իմ միջավայրում էլ կա, մի նայեք, խելագարվում են այդ թվերից մերից, բայց քաղաքականությունը ձեր ասած խորքի մեջ է։ Էս հա պիտի հասկանալ, եւ մենք պիտի գնանք առանց բանի, ոնց ասեմ, ապագա, դեպի ապագա պիտի նայենք։ Մենք պիտի հասկանանք այդ բոլորը։ Հիմա երկրորդ, էդ էլ թույլ տվեք ասեմ, չէինք ուզում այս վիճակը, չէինք ուզում։ Քուր Արաքսը պիտի ստեղծվեր, ոչ թե ինձ պիտի քննադատեին։ Հիմա շատ չոր եմ ասում, երկրորդը, չէիք ուզում այս վիճակը լիներ 1930 թվի հոկտեմբերի 30-ին Կարսի ամրոցը պիտի կռվեիք, պահեիք այնպես, ինչպես հայերը կռվում են Բրեստի ամրոցը պաշտպանելու համար։ Հա, պարզ է, Կարսը կամավոր հանձնել են, եկել են ինչ-որ բաներ են խոսում։ Նայեցեք փողոցներ, ովքեր են Կարս հանձնողները, 20 թվի մասին է, արդյունք էս բոլորը։ Աղասի Խանջյան, Ալեքսան Միրավյան, չգիտեմ, եւ այսպես բոլշևիկներ բաներ։ Փողոցներն անգամ մաքրած չի։ Ռուսաստանը այս բաների մեջ, ուրեմն ինչ եմ ուզում ասել, չէինք ուզում, այդպես պիտի լիներ։ Մայիսի 20 թվի մայիսին չպիտի ապստամբվեր պետության դեմ, որ Ղարաբաղի հարցը դառնար, ուրեմն հայ բոլշևիկներն են Ղարաբաղի հարցը դարձրել խնդրահարույց Մոսկվայի ցանկությամբ, որն էլ արդյունքը էսպես չէիք ուզում, էսպես պիտի լիներ։ Եթե չէ, նորից մնացել է մի կտոր հող ու հայրենիք, փառք Աստծո, Աստված էլ էսպես ասած օգնության հասավ, որն է բանը հիշեք, Թրամփի ժամանակ, վայ, ասում էին, այս Թրամփի նախագիծը եկել է, ես դա անվանել եմ Մարշալի ծրագիր երկրորդ, եւ մեր 42 կիլոմետրը բանը, բան Մեղրիից այս հատվածը որ կա, դա էլ անվանում եմ հայկական Ջիբրալթար, եւ դա այդ արժեքն ունի, որի վրա Լավրովն ասում է մենք թույլ չենք տա։ Լավրովը ինքը, ես Ամերիկայի կմահաճու։ Ես ասեմ, մի օր ենթադրում եմ իհարկե, մի օր Ռուսաստանում ինչպես եղել է հեղաշրջում կլինի եւ այս Պուտինի խումբը կգնա։ Իրենք ինչու չեն գնում, որտեղ եթե գնան վերջացած է, կենդանի կդատեն արածի համար, Ռուսաստանի համար։ Եվ հիմա այս հարցերը բանը իրենք իրենց տեղը, մենք մեր տեղը, մենք միջազգային հարաբերությունների դժվարին աշխատանքով, շատ վտանգավոր վիճակներով հասել ենք մի տեղ, որտեղ ժողովուրդը սկսել է աշխատել, ապրել, նայեցեք, տնտեսության մեջ փոփոխություններ կան, տեխնոլոգիաների ոլորտում կան։ Հիմա մտածենք ինչ ավելացնենք։ Ես դրա համար ես կարծում եմ, որ կառավարությունը իր գործը անում է հիմնականում, սովորել են եւ այլն։ Եվ քրիստոնյա ժողովրդական կուսակցության քաղաքական կուրսը ճիշտ է։ Հետևեք մեզ, առանց բանի եմ ասում։ Եվ այսպես մնացածը անընդհատ, անընդհատ մազոխիզմ է, հասկանում եք։ Դուք կկարճատեք գովազդային դադարի, պարոն Շիրինյան, որից հետո կշարունակենք մեր զրույցը։ Հետևեք, խնդրեմ, հարգելի հայրենակիցներ, քիչ անց կվերադառնանք տաղավար։ Ֆելիչե ժամանակակից ատամնաբուժական կլինիկա։ Այստեղ հարմարավետությունն ու խնամքն առաջնային են։ Այստեղ կիրառվում են ատամնաբուժական ամենաժամանակակից տեխնոլոգիաներ, ճշգրիտ ախտորոշում, արդյունավետ բուժում, նուրբ փորձառություն եւ անհատական մոտեցում։ Սկսած սովորական մանրուքներից մինչեւ առաջադեմ ընթացակարգեր, այստեղ դուք գտնվում եք բարձր որակավորում ունեցող եւ փորձառու ատամնաբուժական մասնագետների ձեռքերում։ Մեր բարեկամական եւ հյուրընկալ անձնակազմն այստեղ է յուրաքանչյուր այցը հաճելի դարձնելու համար։ Ֆելիչե։ Ձեր առողջ եւ ամենաերջանիկ ժպիտը սկսվում է այստեղից։ Եկեք եւ բացահայտեք նորարարության, փորձագիտության եւ կարեկցանքի կատարյալ համադրությունը։ Վաճառվում է գերմանական հնաոճ դաշնամուր 1892 թվականի արտադրության Ֆոն Մուլբախ։ Գտնվում է գերազանց վիճակում։ Գինը 15,000 ԱՄՆ դոլար։ Հեռախոսահամար 094 115 310։ Երևան փոստը Գրանադա Հյուզում տեղեկացնում է. Դրամական փոխանցումներ 1%-ով։ Օդանավով 1 պաունդը 2.99։ Նավով ուղարկեք մեկ արկղ, երկրորդ արկղը անվճար։ Ավտոմեքենաների փոխադրում անհավատալի արժեքներով։ Ինչպես նաև կահույք և մեծ չափի բեռների փոխադրում։ Jackpot հագուստի խանութը երկրորդ մասնաճյուղն է բացել Գլենդելի սրտում, որտեղ կարող եք ձեռք բերել եվրոպական և ամերիկյան ընտիր հագուստեղեն, կոշկեղեն, աքսեսուարներ, պայուսակներ ամենահարմար արժեքներով։ Նաև կարող եք ցանկացած ապրանք պատվիրել և ձեռք բերել կարճ ժամանակում։ Jackpot-ի Գլենդելի հասցեն է 1135 North Pacific Avenue, հեռախոս 818 813 22 52։ Jackpot հագուստի լավագույն կենտրոնը Գլենդելում։ 60-ից ավելի ճանաչված եվրոպական բրենդների ինքնատիպ, չկրկնվող և մատչելի ընտրանին Fortuna Home and Country House խանութ-սրահում։ Նորաոճ սպասք և կահույք Հորեկա բնագավառի համար, տեքստիլ, տնտեսական ապրանքներ, ամեն ինչ գեղեցիկ կյանքի համար։ Արարատ ռեստորան, ընտանեկան և ընկերական ժամանցի լավագույն հասցե, սիրված արտիստներ, հյուրընկալ մթնոլորտ, հարուստ ճաշացան, անմահական խորտիկներ։ Արարատ ռեստորան, հասցեն անփոփոխ, սիրով սպասում ենք ձեզ։ Լավագույն պաղպաղակ, բնական, համեղ և մատչելի գներով պաղպաղակը կարող եք ձեռք բերել բոլոր հայկական խանութներում։ Պահանջեք հայկական պաղպաղակ, Թամարա պաղպաղակ։ Տպագրեք ձեր գիրքը Նոյան տապան տպագրատանը, ինչպես նաև թերթեր, ամսագրեր, բուկլետներ և այլն։ Հասցեն՝ քաղաք Երևան, Իսահակյան 28, առաջին հարկ։ Հարգելի հայրենակիցներ, Նոյան տապանը կրկին եթերում է։ Պարոն Շիրինյան, մենք պետք է խոսեինք արդեն տնտեսության հետ կապված զարգացումներ և այլն, բայց հիմա ամփոփենք Աբու Դաբիի այս ամեն դեպքում մրցանակաբաշխությունը մեզ ինչ է տալու։ Տեսեք, Նիկոլ Փաշինյանը այդ տեսանյութը, որ հրապարակել էր, Ալիևը դիմավորեց, այսպես ասած, ես տեսել եմ, այսինքն ինքը արդեն այդ տաղավարումն էր, երբ Նիկոլ Փաշինյանը մոտեցավ ու ձեռնվեց, մի խոսքով։ Տպավորությունը այնպիսին է, որ Փաշինյանը հանգիստ է, չէ, գնում այդ ամենին, բայց դուք այն կարծիքին եք, որ նման միջոցառումներին Ալիևին պարտադրում են։ 100%-ով, որտեւ Ալիևը, ես առաջի օրերի իր բան հոխորտանքը անտանելի, որ տեսնում եմ, մանավանդ մենք հաղթել ենք, չէ, առաջի պատերազմը, այդպես չի, որ իրենք չգիտեմ ինչ կարողացավ եւ այլն, եւ հավանաբար որոշել էին Հայաստան շարքից դուրս բերեին։ Եվ դա հնարավոր էր, որտեւ հիշեք ռուս-ադրբեջանական համագործակցությունը Սյունիքում, Մեղրիի հատվածում եւ այլուր։ Բայց քաղաքականության ելքը գտնվեց, լավ էր թե վատ էր, բայց ելքը գտնվեց, դա ելք էր։ Եվ ինչ եղավ, այս մարդը հիմա չգիտի ինչ անի, իր լսանին ասել է Հայաստան չի լինելու, Արևմտյան Ադրբեջան է ուզում, նման բաներ էլ անհեթեթություն է, որ լինում է։ Եվ Հայաստանի կողքին հայտնվել են երեք խոշոր տերություններ, ինչքան կրկնեմ, Հնդկաստանը իր չափով, ուրեմն Ֆրանսիան անկասկած եւ հայկական համայնքով, չնայած համայնքը երևի պառակտված է, բայց բոլոր դեպքերում, եւ բանը Թրամփը իր քաղաքականությամբ, որի կառավարության կազմում կառավարություն է, չէ, այնտեղ Մարկ Ռուբիոն է եւ մնացածն շատ կան, որոնք հայկական հարցը շատ լավ գիտեն եւ Ամերիկայում հայերի հանդեպ ինչ-որ ավանդույթներ, բաներ կան։ Իհարկե դա վճռորոշ չի, բայց շատ կարեւոր է, լոբիստական կառույց եւ այլն։ Պատկերացրեք, եթե այս ուժերը հիմա մենք կազմակերպված աշխատում ենք առանց բաների, այս հակասությունները ինչ որ դրել են եւ Մոսկվա մեռության առանց դրա։ Հիմա պարզ է, որ Ալիևը չուզենալով է գնում այնտեղ։ Ինքը ստացել է այն, ինչ է ստացել։ Հեռանկարի մեջ ասեմ ձեզ, ինքը ստացել է ուժեղացող Հայաստան։ այնքանից հետո ինչ որ հաշվել էր, որ չի լինելու։ Հիմա Հայաստանն էլ եղած վիճակում պետականություն եւ ամրապնդման շանսեր, որի ակնհայտ բաները կան։ Եւ նաեւ հետը միջազգային միջավայր է, հո չեն գնալու լացի եւ այլն, էդ էլ կա։ Հիմա առաջին բան հանրապետության շրջանից մեր վարչապետները հանդիպումներ կա, շատ էին ժպտալու բան ունեին, ժպտում են բան, էտիկետ կա եւ այլն, բայց նաեւ այո, կա որ մենք կարողացել ենք պետությունը դարձնենք։ Հիմա եթե էս մենք կդարձնենք այս պետականությունը իմ ասած հասկացածի պես, ուրեմն մնացածը ինչու Մուսոլինին հիշեցի, որտեղ դա իր խոսքն է, հատուկ բանով է ասել, կոնդե սահմանները հավերժ չեն։ Սահմանները հավերժ չեն կարող լինել։ Դա լինում է պետության եւ ժողովրդի հզորության հետ։ Հիմա մեզ ինչ է պետք։ Տնտեսության վերականգնում է պետք բարձր տեխնոլոգիաներով։ Հիմա չորրորդ ուրեմն արդյունաբերական հեղաշրջում են ասում։ Ուրեմն մեզ պետք է դեմոգրաֆիական հարցի լուծում։ Առաջի խնդիր հարցը, որը մեր համար չէ, մեր ձևով առաջարկեց, չէ, դեմոգրաֆիական հարցի քննարկումը, բայց ինքը թող իր միջավայրում այդ ձև լուծի էլի։ Դա հայուհիների համար ընդունելի չի։ Եւ այդ մեր միջավայրի խոսակցություն չի, դա ռուսական բաներից, խուտորներից բերած մտածողություն է, մենք գիտենք այդ։ Եւ այսպես կրթության լավ եւ այլն շատ արագ վերականգնում եւ այլն եւ այլն մշակույթի վերականգնում։ Այսինքն այս բոլորը պիտի արվի, եթե մենք այդ բոլորն անում ենք, մնացածը իրողություն է, այնպես ինչպես ասեցի 45 թվականին Ադենաուերի ժամանակ Գերմանիան այն էր, ինչ որ այն իրողության առաջ էր եւ ուժերի չափը այդպիսին էր, բայց հիմա տեսեք ուժերն ինչպիսին են, ինչպես կտան լուծումներ, ինչը որ ասեմ ձեզ քրիստոնյա ժողովրդավարական կուսակցություն առաջարկում է։ Ուզում եմ ասել սրանք են, թե չէ, ինչ ասեմ, այնտեղ էլ այդ ֆորումներն ինչ են, ծանոթություններ են, հարաբերություններ են, պայմանագրեր են, հետո որ ստեղծվում են, ես չգիտեմ Արարատ Միրզոյանը հետը գնացել է թե չէ, վստահաբար արտգործնախարարությունից մեկը կլինի, որ հետո այդ պայմանագրեր եւ այլն եւ այլն։ Արմեն Գրիգորյանն էր։ Անվտանգության բաղադրիչ, այսինքն նորմալ է, վատ է, Հայաստանը տեսեք ինչ կա։ Մենք այն 30 տարին, որ անցել ենք, տեսել եք դիվանագիտական նման ակտիվություն էնել համաշխարհային ֆորումներ եւ այլն։ Հիշեք Վոլգոգրադի թե չէ Կույբիշևի ուրեմն նահանգապետներ եկել, չգիտեմ այստեղ ինչ էին անում։ Վայ, այդ պայման, այն Կիսելյովը եկել էր, հիշում եք, մեքենան քշեց ազգային ժողով մտավ, աղմուկ ընկավ։ Ես այն ժամանակ հարցազրույց եմ տվել, մտավ, ոտով չգնաց ազգային ժողով։ Հիմա այս վիճակները, ուրեմն դրա համար ես ասեմ, որ մեր ժողովրդին մեզ պետք է առաջ նայել, վերլուծելով ամեն ինչը, նաև անցյալի հետ բացառելով անցյալի հնարավորություններն ու անցյալի վերադարձը անցյալի դինոզավրերով, ուրիշ կերպ չի լինելու։ Ուրեմն այս հարցերը եւ կոռուպցիա եւ այլն, սրանք պետք է քննվի։ Երկիրը կոռուպցիա ունի, չունի, լավ է պլանավորվում, ծրագրավորվում, թե չէ, եւ դաշնակիցների հետ գիշեր ցերեկ աշխատանք, գիշեր ցերեկ։ Այնպես որ մենք զանգ ունենք։ Լսենք մեր հեռուստադիտողին դաշնակիցների հետ կապված ես հարց ունեմ ձեզ։ Լսում ենք ձեզ, դուք եթերում եք։ Բարև ձեզ, Տիկին Պետրոսյան, բարև ձեզ, պարոն Շիրինյան։ Այո, ողջունում եմ ձեզ հեռավոր Գլենդելից։ Պարոն Շիրինյան, դուք Հայաստանը համեմատեցիք Գերմանիայի հետ։ Մի քանի կարևոր տարբերություններ կան, եւ հետո ես հարցը կտամ։ Գերմանիան ագրեսոր էր, մենք ագրեսիայի զոհ ենք։ Գերմանիան ստացավ իր պատմական հողերը, Արևելյան Գերմանիան, ձեր վարչապետը հրաժարվում է մեր պատմական հողերից, եւ ձեր վարչապետը Հայաստանը փաստորեն ներկայացնում է որպես ագրեսոր։ Բայց ամենակարևորը, դուք նշեցիք, Գերմանիան ձեռք բերեց դաշնակիցներ։ Դուք հիմա Ռուսաստանի դաշնակիցն եք պաշտոնապես եւ Ռուսաստանի տնտեսական կցորդը։ Դուք ՀԱՊԿ-ի մեջ եք դեռ եւ ԵԱՏՄ-ում եք։ So, բացատրեք, խնդրեմ, եթե Ռուսաստանը այդքան թշնամություն արեց Հայաստանի հանդեպ Ադրբեջանի հետ, եւ եթե Արևմուտքն է մեզ փրկում փաստորեն այդ ամեն ինչից, ինչու է ձեր վարչապետը դեռ դուրս չի գալիս ՀԱՊԿ-ից եւ ԵԱՏՄ-ից, այլ դեռ դաշնակցում է Ռուսաստանի հետ։ Շնորհակալություն։ Մենք էլ ենք շնորհակալ։ Ես ուրեմն պատասխանեմ, ես կներեք, էլ ագրեսիվ մուննաթային ոճը չեմ ընդունում, ասեմ, բայց կասեմ։ Նախ ես մոդել համեմատեցի, ոչ թե ասի։ Հիմա արդյունքի մեջ մենք ագրեսոր չենք եղել, լավ կլիներ լիներ։ Մի ժամանակ, երբ որ երդվում էին մարդիկ, որ մենք ագրեսոր չենք, ես ասում էի ագրեսորը վատ բան չի, եթե կարողանաս։ Հիմա ինձ են վերադարձնում իմ ասածը, բայց այդ ոճը հիմա պատասխանեմ։ Մոդելի մասին է եւ փորձի մասին է, որ կարելի է գնալ այդ ճանապարհով։ Կարող եմ Հարավային Կորեայի օրինակը բերեմ եւ այլն։ Ես այդքան կարող եմ անեմ, եւ ուրիշ օրինակներ բերեմ։ Դուք ինչու չանդրադարձաք Կարսը ինչու է հանձնվել 20 թվի ամսի բան 30-ին, երբ որ հանրապետությունը բանակ էլ ուներ, գեներալ էր ուներ, դուք դրա մասին պիտի ասեք, ինչու է մեր մոտ այդպես ստացվում, որ հայերի մի մաս անպայման բան։ Ռուսաստանի հետ դաշնակցության հարցը այսպիսին է։ Ուրեմն, եթե խորանաք հավասարակշռության կամ բալանսի քաղաքականության նրբերանգների մեջ, այսինքն այդ դեպքում պարտավոր եք ուսումնասիրել Ռիշելյե, Քիսինջեր եւ այլն, ստիպված ես ասում եմ։ Ուրեմն դուք կտեսնեք, որ մենք քաղաքականությունը վարում ենք, կառավարության մասին է խոսքը, ես քրիստոնյա ժողովրդավարական կուսակցությունն եմ, ուրեմն դուք այդ առանձնացրեք անընդհատ, անընդհատ բան են անում։ Ես այստեղ մեր տեսակետն եմ ասում։ Եթե դուք դրա նրբությունների մեջ եք խորանում, դուք տեսնում եք, որ աստիճանաբար ուրեմն Ռուսաստանը դուրս է գալիս, մենք չենք ուզում իրեն ժարգոն ասեմ, հա, բրթելով անենք, որովհետև դա շատ վտանգավոր է, մեզ համար է վտանգավոր։ Հիմա թղթերով դաշնակից է, ինչ է։ Ռուսաստանը մեզ հիշեցնում է, որ ինքը հիշեցնում է, բայց մենք տեսնում ենք ազգային շահերը լավ էլ պաշտպանում ենք։ Ուրեմն ես ասեմ ձեզ, ի տարբերություն մեր ժողովրդի մի հատվածի, նաև Գլենդեյլի, չէ, կարծեմ Գլենդեյլից էր մեր հայրենակիցը, Մայքլ Ռուբիոն Հայաստանի Հանրապետության հանդեպ ավելի ըմբռնումով է մոտենում, իմանալով, որ մենք դաշնակից ենք, էս ենք, ինչ որ է, քան այդպես կա։ Այնպես որ քաղաքականությունը գիտելիք է անշուշտ, պատմագիտություն է երկու, բայց քաղաքականությունը արվեստ է։ Վարչապետը հրաժարվում է մեր հողերից, եթե համեմատում ենք Գերմանիայի հետ։ Ես այսպես ասեմ, երբ որ կունենա դիվիզիաներ, այդ հողերի ուրիշ վարչապետ կասի դրանք մերն են։ Հիմա դիվիզիաներ ստեղծելու ժամանակն է։ Ամեն մի պատմական ժամանակ կոնկրետ իրականություն, կոնկրետ հարց է դնում։ Հիմա երկիրը վերակառուցելու ժամանակն է։ Մնացածը ով եղել ագրեսոր, ով չի եղել ագրեսոր, ուրեմն եթե Գերմանիայի մասին է խոսքը, այսպես մի խոսքով հարցեր կան, դրա համար է իմ ասելիքս, որ մենք պետք է համախմբվենք եւ կարողանանք պետություն ընտրություններին, ուրեմն ձայն կտաք քրիստոնյա ժողովրդավարական կուսակցությանը, վստահաբար ասում եմ, եւ մենք ձեզ քաղաքականություն Լավրովն ասում է, եթե ընտրությունների մոլդովական սցենարը պետք է կիրառվի, Կայա Կալասին է հիշեցնում, որ Հայաստանի ժողովուրդը այդ դեպքում մտահոգվելու շատ մեծ Տեսեք ինչ կա։ կարիք ունի։ Ես ենթադրում եմ, որ իրավունք ունեմ, չէ, քաղաքագետ եմ։ Նույնիսկ ավելին ասեմ, ինչ որ լինում է, մոլդովական մինչև սցենարը։ Հավանաբար Մոսկվայում կամ Հայաստանում Ռուսաստանի գաղտնի ծառայությունները հավանաբար նույնիսկ կառավարման շտաբ են ստեղծել կամ կենտրոն, որով այդ հիբրիդային կոչված պատերազմը մղում են։ Ալեն Սիմոնյանը ուղղեց, ասեց այլևս մի ասեք հիբրիդային պատերազմ, ասեք հիբրիդային հարձակում, որը Մոսկվա գնալուց առաջ։ Դե դա Ալենին պիտի ասել, դա իմ խնդիրը չի, ես իրենք չեմ, իրենք էլ ես չեմ։ Ես ասում եմ իմը։ Ընդունում եք հիբրիդային պատերազմը։ Դե հիբրիդային, եթե առաջ մի խոսքով նորմալ է, հիմա այդ անունն է, այդ անունն ասենք, հիմա բան չի փոխվում։ Այդ պատերազմը կոորդինացվում է եւ այստեղ կա հզոր բազա։ Դրա համար ես ենթադրում եմ, որ ավելի շուտ պահանջ է նաեւ, այսպես պիտի ստեղծվի այստեղ համակարգման, հավանաբար անվտանգության մեր ծառայությունների համագործակ, բան ասեմ, կոորդինացիոն կոմիտե, կենտրոն եւ այլն, եւ պիտի արժանավուն պատասխան տալ եւ անել։ Բայց մի կոնկրետ բան էլ ասեմ, ես կարծում եմ, որ կառավարությունը կարող է Ռուսաստանին ուղղակիորեն դիմել եւ ասի, որ մեր ներքին գործերին չմիջամտես, պահանջ դնի, ումից ենք ամաչում, ումից ենք վախենում, որտեւ ինքը անում է, չէ։ Մի խոսքով մենք էլ մերը պետք է անենք, այսպես ասեմ։ Հիմա դա կլինի մոլդովական, կլինի հայկական, կլինի վրացական, կլինի թե չգիտեմ Զանզիբարի կլինի, ուրիշ է, բայց մենք ժողովրդին ինչ եմ ուզում ասել, ժողովուրդ ջան, այդ ոչ հիբրիդայինն է վախենալու, ոչ էլ իրենք են վախենալու։ Դուք տալիս եք ձայն այն կուսակցություններին, որոնք, որտեվ ձայնատվությամբ այդ բոլորը անցյալի մեջ խրված չեն, կոռուպցիոներ չեն, կլաններ չեն եւ ձեզ զարգացման ծրագրեր են առաջարկում, որոնք նաև ձեր աչքի առաջ գործել են տարիներով։ Եւ այստեղ ամեն ինչ տեղը կգնա։ Այնպես Ռոբերտ Քոչարյանն ասում է, իրեն է տեսնում այս երկիրը փրկիչի դե ինքը դերում։ փրկում է, իրեն է Սերժ փրկում։ Սարգսյանն ասում է, ավելի վատ է լինելու, այնպես որ Ինչ պատրաստ ասեմ, եղեք իրենք ավելի վատին։ Իրենք ասում են այն, ինչ իրենց պետք է, Ընդ իրենց որում երկուսն էլ TRIPP-ի ծրագրի Հա, հետ կապված եւ ունեն դեմ իրենց են, որտեղ դա բացասական մոտեցումները։ Ռուսաստանին է։ Իրենք դրա մասին չեն մտածում։ Իրենք մտածում են, որ ժողովրդավարության զարգացումը Հայաստանում ջրի երես իսկական ժողովրդավարության շատ բան կբերի, ջրի երես կբերի, նաև Ամերիկան եւ այլն այս ներկայություն այս տարածաշրջանում եւ այլն բնականաբար կբերի նաև կոռուպցիայի հարցը ամերիկացիք են տեսնում եք Մադուրոյի նման վզից բռնում տանում են այդ կոռուպցիոներներին։ Իրենք լավ կլինի չմասնակցեն այս ամեն ինչին։ Ես սկզբից մի թեթև հույս ունեի, որ իրենք կողքի կանգնեն, ինչպես Պորոշենկոն կողքի կանգնեց եւ այլն, բայց իրենք պարզում որ կռիվ են տալիս նրա համար ինչ որ էդ էլ ասեմ, որտեվ երևի Ռուսաստանի հանդեպ պարտավորություններ ունեն, չեն կարող ազատվել, որտեվ իրենց ինչին է պետք այս գործերի մեջ մտնելը, հասկանում եք, ոնց է բաներ կան։ Այնպես որ մենք գնում ենք մեր ճանապարհով, ես կարող եմ խոսքի իմաստով ՔԺԿ-ի անունից խոսեմ, կառավարության անշուշտ մեր կառավարությունն է եւ մեր ընդդիմությունն է, մեր ընդդիմությունը, ռևանշիստները մերն են։ Ես ռևանշիստներին էլ ասել եմ, դուք 1920 թվականի հոկտեմբերի 30-ը Շուշիում արել եք, դուք ռադներդ քաշեք, դուք գնացեք, մնացածները թողան։ Եվ այսպես Հայաստան պիտի շարժվի առաջ, այնպես ինչպես Գերմանիան, բայց այդ չի նշանակում հիմա վերադառնանք ով է։ Գերմանիայի ագրեսիայի մասին ասեմ, որ հայությունը պիտի իմանա, Հիտլերին իշխանության բերել է Սովետական Միությունը եւ Ստալինը։ Հիտլերին իշխանության է բերել Ստալինը, Սովետական Միությունը 32 թվական ընտրություններով։ Պատմություն լավ պիտի իմանաք, այնպես որ լավ կլինի, որ այդ բոլորը իմաստավորեք։ Սերժ Սարգսյանը ասում է, եթե փաստաթուղթը տեսնենք, նոր կհասկանանք Հայաստանը ինչ կարգավիճակ ունի, այն ժամանակ էլ կասի Որտեղ։ ռիսկեր կա, թե չէ, TRIPS-ի ծրագրի հետ կապված, եւ հայկական բանակին թույլ չեն տալիս, որպեսզի նա լինի խաղաղության երաշխավորը։ Դե իր համար խոսում է, հիմա դա ինչ մեկնաբանելու բան է, որ ասում են։ Ես ընդհանրապես Այդ ասեմ խոսողները ձեզ, ունեն իրենց ընտրազանգվածը, չէ, ընտրազանգված ունեն, պարոն ինչ Շիրինյան։ մեր ընտրազանգվածն է դա, իրենք ընդհանրապես անցյալ են, անցյալ։ Հիմա երկրորդը, ինքը ինչ ասում, Անցյալ են, թող բայց ակտիվ բացատրի, են։ չէ, թող բացատրի ինչ է ասում։ Ես իրենցով ընդհանրապես չեմ հետաքրքրում, ես գիտեմ, որ անցյալ են։ Եվ իրենք իրենց համար խոսում են։ Հիմա մնացած, այ տեսեք ինչ է լինում։ Ամսի քանիսին ասում են, որ Դիվենսը գալիս է Հայաստան, սա Մի պիտի քանի քննվի, օրից։ ինչքան գործ ունենք անելու, ինչքան եւ այլն։ Ընդ որում դուք Խրվել պնդում են եք, որ սրանց նախագահի ճահիճը, մակարդակով պետք է անընդհատ, անընդհատ իրենք։ Էս ձև տարան ֆիգուրա։ Մարդը բանից գնում է կոռուպցիայի, չգիտեմ ինչի մեջ, դատարանից դուրս է գալիս քաղաքական մասին հայտարարություններ անում։ Լուրջ է այդ բոլորը։ Դրա համար առաջարկ եմ արել։ Իշխանությունները ժամանակ ունեն։ Նիստ արեք, մի հատ էս սրանց անձեռնմխելիությունից զրկեք, հարցերը փակեք, վերջանա գնա։ Իրենք էլ վերջանան գնան։ Ինչ է նշանակում։ Մենք պետք է ինչպես Հայաստանը կարգի բերենք, ինչպես մեր հայրենակիցների հետ մեր հարցերը կարգավորենք, որ համազգային համախումբ լինի։ Ռուսաստանում ահռելի քանակությամբ հայություն ուծանում է, ուծանում է, չէ՞։ Դե տեղյակ չեն բան, այնքան հարցեր ունենք քննելու։ Այդ պառակտումը նորից Իրենք չեն մեր հարցերը, իրենք իրենց դարն անցել է իրենց արածով։ Իրենց դարն անցել է, եկեղեցու ներսում ասում ենք, որ դա ինչ որ փոփոխություն լուծվեն, այդ հարցերը պիտի լուծվեն։ Բայց այստեղ եկեղեցու հետ կապված նոր լարվածություն է, պարոն Շիրինյան։ Ապագա, ջան։ Լարվածությունը նորից եկեղեցու շուրջ զինված ուժերում, զինված ուժերում հոգևոր ծառայությունը։ Նայեցեք, զինված ուժերում պարզվեց ինչ եղել, որ հոգևոր ծառայություն իրականացնող հոգևորականները պաշտպանության նախարարության ենթակայության տակ պետք է լինեն, ոչ թե եկեղեցու, որովհետև եթե վերջը մի խոսքով ասի, ամեն ինչ պարզ է։ Ես ասում եի, հիշեք այստեղ, ասում եի, այդ հարցը շատ արագ լուծել է պետք եւ քրեական գործեր հարուցել։ Վերջացավ գնաց։ Կարելի էր ձգել այս հարցը։ Դե հիմա փաստորեն եպիսկոպոսաց ժողովի հետ կապված 6 հոգու արդեն Դե չէ, ոչ միայն քիչ, բանի չէ, կաթողիկոսի վերաբերյալ կամ դե ասեն ոչինչ չկա, ոչ մի բան չկա, կամ էլ քրեական գործ հարուցել։ Կամ ավարտել, կամ կամ էլ, հա։ Դե որ քրեական գործ հարուցեինք, ավարտվել։ Եթե չկա, ասեք, այդ մարդիկ էլ գնան իրենք հանգիստ տները։ Մեր տեսակետն այդպիսին է եղել եւ կարծում եմ նորմալ է։ Թե չէ անընդհատ ինչ։ Եվ անդրադառնանք ներքաղաքական կյանքում ինչ է տեղի ունենում։ Դուք ասում եք այդ 34%, 33% մեր ձևովի ներկայացրած թվերը, որ ցույց են տալիս։ Թվերն ունեն, փող ունեն, թխում են էլ ինչ է։ Ինչ հարց է, դա ինչ, այդ որ ծառայությունն է, իրենց ինչի համար պետք է այդքան ձայն։ Չեք ընդունում, որ Սամվել Կարապետյանը առաջատարներում է, ինչպես իրենք են նշում։ Իհարկե ոչ, Սամվել Կարապետյանը Հայաստանի քաղաքացի է, Ռուսաստանի։ Այս հարցը պետք է պարզվի։ Հայաստանի համաշխարհային մարմինները պետք է հայտարարություն անեն։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովը թող հայտարարություն ունի, Սամվել Կարապետյանը իրավունք ունի ընտրությունների մասնակցելու, թե չէ։ Այս հարցերը պետք է պարզվեն։ Եթե Ռուսաստանի քաղաքացի է, իրավունք չունի։ Եվ վերջ։ Դրանով էլ դա փակել այդ հարցը, այսինքն ըստ ձեզ հարցերը փակելու բավականին շատ արագ լուծումները կան, քանի որ հիմքերը կան։ Մենք սահմանադրորեն եւ իրական նպատակով երկիրը հայտարարել ենք ժողովրդավարական, ճիշտ է, եւ իրավական պետություն։ Իրավական պետությունը նշանակում է օրենքների խստագույն կիրառություն եւ իրագործում։ Կիրառել է ու վերջ։ Այս բոլորը կթռնի, կգնա։ Եկեղեցու հետ կապված Քրիստոնեական համերաշխության միջազգային կազմակերպության նախագահ փաստորեն Էջմիածնում հանդիպել է վեհափառի, հանդիպել է Այստեղ այն դրսից ընկեր, հա, կռիվ Բագրատ Գալստանյանին է հանդիպել։ Այդ հարցերը լուծողներ են էլի հայտնվում, էլի մեկ իրեն է բերում բան, բայց այստեղ մի բան կա, Հայաստանը պետություն է եւ նրա օրենսդրությունից կներեք ցանկացած պարագայում որևէ մեկը դուրս չի օրենքների գործունեությունից չի կարող լինել։ Հիմա ինչ, որ ասում են ինչ, հիմա կառավարությունն էլ կարող է Դուբայում հիմա վարչապետն ընտրել, 10 հոգու ասի, նրանք էլ հակառակն ասեն։ Հարցը պետք է լուծվի։ Բերում են, որ ինչ ելնի։ Ժողովուրդը գոհ է այդ վիճակից։ Պարոն Շիրինյան, խոսում եք Կարսի մասին, մի քանի անգամ այսօր հիշատակեցիք Ադրբեջանի Միլի Մեջլիսի որոշմամբ Մոսկվա եւ Կարսի պայմանագրերի անվանումները հանվում են Նախիջևանի սահմանադրությունից։ Չէ, Նոր տարբերակում նշվում է, որ Նախիջևանը Ադրբեջանի անբաժանելի մասը չի եւ նա պրոտեկտորատ է, ըստ Մոսկվայի դաշնագրի։ Այդ դաշնագրի տերը ոչ թե Ադրբեջանն է, ոչ թե Հայաստանը, այլ բանը Ռուսաստան-Թուրքիա պայմանագրի մեջ է 5-րդ հոդվածն է, թե երրորդ հոդվածն է, եղավ, ուրեմն դա Ռուսաստանի Թուրքիայի պայմանավորվածություն է Հայաստանի դեմ, նվերը տրված Ադրբեջանին։ Եվ այնտեղ գրված է, որ պրոտեկտորատ է, խնամակալություն է։ Խնամակալություն նշանակում մասը չի։ Դե հիմա փաստորեն դրա վրա է, չէ՞, աշխատում դրա վրա են աշխատում։ Հիմա մենք ինչի վրա, Սերժո Ռոբերտի վրա ենք աշխատում։ Տարբեր ենք, տարբեր ենք։ Ինչի վրա ենք աշխատում։ Իսկ Սամվել են բերել, ինչ։ Ասեք քաղաքացի չես, վերջ, ու վերջ։ Հիմա դրա համար էլ այս հարցերը այսպես են գնում։ Նրանք, նայեցեք, հակառակորդը, թշնամին, բարեկամը կապ չունի, անելու է այն, ինքը ինչ անում է, ինքդ պիտի իմանաս քո անելիքը եւ գնաս քո ճանապարհով։ Հիմա 30 տարի մենք եղել ենք, չէ, տարածներ բաներ, բանակ զարգացնեիք, երբ որ խաչքարերը Ալիևը ջարդեց, Արաքսը լցրեց Քոչարյան Ռոբերտի ժամանակ, խաչքարերի համար կռիվ տայիք։ Հիմա արդյունքի վրա ինչ, էս պիտի ինձ համար դա հասկանալի չի էլ։ Հիմա պիտի պետությունը կայացվի եւ մեր ժողովրդի համար, քաղաքացու համար կյանք ապահովի եւ լավ կյանք ապահովի, զարգացած կյանք։ Մեր պետության զարգացման համար նաև մեր հարևանները պետք է լավ վիճակում լինեն, չէ՞։ Տարածաշրջանը պետք է լինի կայուն։ Չի կախված, մեզ Հիմա Իրան, Միացյալ Նահանգներ այս Նայեցեք, դա ինչ որ մեզնից չի կախված, չի կախված։ Դրա համար մենք ինչքան լավ կլինենք, հզոր, այնքան մեր հետ հարևանությունը կլավանա, ինչքան կուժեղանանք, բարեկամությունը հավասարակշռության կգա, թշնամիներն էլ կլռեն, կընդունեն Ալիևի նման, չուզենալով կգնան Դուբայ, չուզենալով էս կանեն, որտեղ տարբերակ չունեն։ Հիմա հեռանկարն էլ էսպես է։ Իրանում եթե ես չեմ, չգիտեմ, ռեժիմի չեմ ուզում խոսեմ ընդհանրապես, ռեժիմի փոփոխություն եղավ, այստեղ շատ բաներ կփոխվեն, արմատապես կփոխվեն եւ մեր վիճակը շատ ավելի կլավանա, կլավանա։ Իսկ այնպես էլ մենք Իրանի հետ ունեցել ենք նորմալ հարաբերություն, պիտի աշխատել անկախ իր ռեժիմից, ինչպես որ մեր սկզբունքն է, Իրանի հետ պահել հարաբերությունները լավ վիճակի մեջ։ Տեսեք, դուք չեք ուզում խոսենք մենք նախկին նախագահների մասին, բայց ամեն դեպքում TRIPP-ի ծրագրի հետ կապված եւ Իրանի Ռոբերտ Քոչարյանն ասաց, որ Միացյալ Նահանգները է տալիս, որ Իրանի հետ կռիվ սարքի։ Իրենից Մոսկվան ուզում է TRIPP-ը չգործարկեք։ Բայց Զախարովան ասում է, որ իրենք կուզեն մեջ մտնել, Հայաստանից էլ ասում են չեք կարող։ Իրենք խցկվում են մեջ, խցկվում են ու Զախարովայով, խցկվում են նախագահներով։ Դրա համար ես ասում եմ, այս նախագահների անձեռնմխելիությունը հանեք, դրանք մեր պետության շահերը չեն պաշտպանում։ Ինչի համար եք։ Այսինքն ինչ են սրանք անձեռնմխելի, անհասկանալի, ինչ են պետական պահպանության տակ եւ ինչու են պետական միջոցներով ապրում։ Ու չունևոր են։ Դուք պատասխան ունեք ինչուների։ Չէ, ես առաջարկ ունեմ։ Երբ որ խորհրդարանում ունենք 100%։ Եթե մենք խորհրդարանում եղանք, այդ հարցերը խորհրդարան են մտնելու։ Ադրբեջանի տարածքով Ռուսաստանից Հայաստան ուղարկվեց հացահատիկի նոր խմբաքանակ։ Տնտեսական հարաբերություններ։ Ինչ է։ Ինչ է, դիվերսիֆիկացիա է։ Գնալու ենք, այդ ճամփով գնալու ենք։ Ուզենք թե չուզենք, թե շատ ենք ուզում։ Ասեմ ուզենք թե չուզենք, այսպես է, նախ ուզենք թե չուզենք, բայց այդ հարցը հանենք։ Եթե Ադրբեջանով չկար, այսօր Լարսը փակ կլիներ, բայց վստահաբար Լարսը բաց է։ Ոչ մի պետություն իրեն մի պատուհանի աշխատանքի վրա չի թողնում, ինչպիսի ծանր վիճակում էլ լինի։ Ամեն պետություն աշխատում է մի քանի պատուհան անպայման բաց։ Պատուհանը լայն կլինի, նեղ կլինի, լավ կլինի, վատ կլինի, բայց չնչելու ալտերնատիվ, հա, ալտերնատիվ, այ էս մեզ էլ, այ հիմա եմ ասում, ընտրությունները շատ էլ մոտիկ չեն, շատ էլ հեռու չեն։ Հայաստանի խորհրդարանը պիտի վերածվի պարլամենտի եւ այնտեղ պիտի լինի այլընտրանքային ընդդիմություն, ոչ ռևանշիզմ։ Այն ժամանակ շարժվենք, պետություն կունենանք։ Իսկ այսպես կմնանք նույն վեճերի մեջ։ Նույն, արդեն մաշող, հոգնեցնող, բան չասող։ Պարոն Շիրինյան, ասում եք, որ մեր պարագայում, հայ ժողովրդի պարագայում էմոցիաները որոշ դեպքերում պետք է ետ մղվեն։ Երկու օր առաջ փաստորեն պատերազմում զոհվածների ծնողները բողոքի ակցիա էին իրականացնում եւ նախագահից պահանջում էին ներողություն խնդրել իրենցից, որ Ալիևին ներողություն է ասել, շնորհակալություն է ասում, մի խոսքով ինչ անել, ինչու են ծնողների ցավը մենք այսպես։ Ես ասեմ ձեզ, ես էտիկետի հարցով ինքս ավելի խիստ եմ։ Մենք, մեր իշխանությունը, մենք, չգիտեմ, ով էլ լինի, այդ ինչ որ հայտարարում, ինչ որ խոսում ենք, այդ բոլորը պետք է, ինչ են ասում, 1000 անգամ կտրես, բանը չափես, հետո նոր կտրես։ Հարցերը շատ սուր բան են, նուրբ են։ Այդ հարցերը նուրբ են եւ պիտի եւ պետական շահերը անդադ պիտի պահես։ Պետական շահերը պահպանելով այդ ծնողների նկատմամբ ինչպիսի վերաբերմունք պետք է լինի։ Օրինակ, ձեր ծրագիրը ինչպիսին է։ Պետության, ինչ ասեմ, բոլոր միջոցները, այսինքն ինչ, այս ծնողների, հարազատների եւ հասարակության, էլի, պիտի լինի շատ հոգատար բոլոր պետական հնարավոր միջոցներով, նաեւ ոչ պետական հնարավոր միջոցներով պիտի օժանդակել, բա ոնց։ Բա մերն են, չէ՞։ Այսինքն ոնց, դրա համար հասարակության վիճակն էլ պետք է լավանա, բարեկրթություն, հարգանք, հարգանք է պետք, չէ՞, հիշեք բանին, Աֆղանստանից պատերազմից վերադառնում են, Աֆղանստան տեղը չէին էլ իմանում, եկողների հանդեպ ինչ հարգանք կար, չէին էլ իմանում ինչի են կռվում իրենց զավակները, ով գիտեր Աֆղանստանը որտեղ, ուրեմն այս բոլորը պիտի, մենք պիտի բարձրանանք, մենք, ծնկաշոք չպիտի ապրենք։ Այդ բանը գողապետական կարգավիճակներ, այդ բաները պիտի բան անենք։ Իսկ պարզ չի, որ այս ծնողները ամենայն հարգանքի են արժանի եւ պիտի մենք ինչ քրիստոնեական վերաբերմունք է պետք։ Այստեղ բառացի իմաստով է պետք։ Քրիստոնեական վերաբերմունք է պետք բոլորի կողմից։ Ռոբերտ Քոչարյանն ասում է՝ ժողովրդին հարգելով սուտը մի խոսեք, թեկուզ Ադրբեջանից վառելիք ներկրելու պարագայում։ Ասեցի, ես Քոչարյանը թող իր հարցերին պատասխանի, իրեն չպատասխանի։ Ինձ ինքը հետաքրքիր չի։ Իրենք էս մարդիկ, բայց իրենք հանրության շրջանում հա ինչ անեն։ Դուք ասենք, հիմա դա ձեր գործն է, բայց որ գալիս են, բերեք մի հատ նոր մարդիկ, բերեք նոր, հասկացանք, իրենք արել են այն, ինչ կարողացել են։ Եվ ժողովուրդը Քոչարյանին, որ դուք ասում եք, հիմա հենց խոսում են փողոցում, ասենք տեսնում են, մարդիկ հիշում են գնդակահարություններ, ուրեմն թաղամասերի քանդել, անտուն, անտեր եւ այլն, ինչ որ արել են։ Քոչարյան, բանը, Սերժ Սարգսյանին էլ ինչ ասեմ, առանձնապես չեն հիշում։ Բադեն-Բադենից են խոսում եւ տոկոսներից, որ ինքը խփում էր։ Սա իրենց կենսագրությունն է։ Հիմա ինչով ունեն, փող ունեն, բան, այդ իրենց փողերից, չգիտեմ ինչ միջոցներից, եւ ասենք գնել են հսկայական քանակությամբ բայրակթարներ, որպես լրատվամիջոցներ, իրենց մասին խոսում են, բայց ով է հավատում։ Իհարկե համակիրներ ունեն, բայց դրանք քանի տոկոս են, կարծում եմ շատ չեն։ Դրա համար իմ ասածը այն է, որ էլի այդ քաղաքական բաները անցած բաներ են, պիտի առաջ նայել։ Անցած բաների չխոսենք, բայց խոսենք մի քանի օրից հետո իրոք կարող է Դիվենսի այցը իրականություն դառնալ Հայաստան։ Այ սա պիտի։ Հիմա պիտի ես ունեմ մտավախություն, ոչ վախ։ Ձեզ մոտ ասել եմ, ինչպես կարողանան ամերիկյան ծրագրերը իրականություն դարձնել, լավ դարձնել, օգտվել վիճակից։ Հիմա որ Գերմանիայի մասին է, գերմանացիք էլ կարող էին եւ ասենք Մարշալի պլանը փչացնեին։ Հնարավոր է, մարդ են, բայց չփչացրին։ Եվ Եվրոպան, այսինքն շանսը եկել է, անենք այդ մեկը լրացնենք, նորը Ասում եք պետք է նախագահի մակարդակով իրեն Ես նույնիսկ կարծում եմ, որ չէ, կառավարությունը հատուկ երևի թե ինչ որ կառույց պետք է առաջացնի, որ դրանցով, եթե առաջացրել են, ես տեղյակ չեմ, որը պետք է աշխատի այս հարցերը տեղ հասցնելու մասին եւ Հայաստանը կլինի տեխնոլոգիապես զարգացած խոշոր չափերի մասին չի խոսքը։ Եվ ինչպես նշում եք, նրան տանել Ջերմուկ, ցույց տալ ազերիներին, որ նստած են մեր տարածքում եւ խոսել գերիների մասին։ Ոչ միայն տանել, ինչի ներքին հանք տանել, տեսնել եւ այլն, այս բոլորը պիտի արվի առանց որևէ բանի։ Հիմա մի քիչ էլ մի բան ասեմ, չնայած իմը չի, դա ես վախենալ պետք չի, Ադրբեջանը ընկել է միջազգային կապերի այն սարդոստայնի մեջ, որից ինքը հիմա դուրս գալ չի կարող, եւ բանակն էլ մեր նախկին այն վիճակում չի։ Հետեւապես հաջորդ քայլը պիտի տանել, ցույց տալ, ասել եւ այլն։ Եւ նաեւ այդ մարդկանց էլ, ովքեր որ Արցախի հարցով իշկան եմ ասել, մի հատ հանձնախումբ ստեղծվի, աշխատվի, ինքնորոշման իրավունք եւ այլն։ Եվ որ չի արվում, մենք ինչ ասենք, տարիներ շարունակ ասում եմ, չէ, ինչքան եմ ասել, Քուր Արաքսյան Հայաստանը ստեղծեք, թե չէ չի լինելու, վատ է լինելու, վատ եղավ։ Ուրեմն ասողին լսող է պետք եւ քաղաքականության մեջ, հիմա ինձ չվերագրվի, գիտությանը, կրթությանը եւ քաղաքական պատմությանը մեծ տեղ պետք է տրվի։ Ամեն մարդ պետք է զբաղվի իր գործով, չէ՞։ Իր գործով ինչ վատ բան է։ Պարոն Շիրինյան, մեր հաղորդումը մոտեցավ ավարտին, կարծում եմ հնարավորինս հարցերին անդրադարձանք։ Հետևենք զարգացումներին, հաջորդ շաբաթ կտեսնենք ինչի մասին կխոսենք, որտեվ առանց մաֆիա Հայաստան, այս է։ Սա ձեր ցանկությունն է, սա ձեր պահանջն է։ Վերջացա ու վերջանում է։ Շնորհակալություն եմ հայտնում այսօրվա հանդիպման համար։ Հարգելի հայրենակիցներ, այսօր այսքանով ավարտում ենք, հետևեք զարգացումներին, մնացեք խաղաղությամբ։